ցանկացած երկրի հայտնվում հատկապես Եվրամիության անդամ երկրներից որևիցե մեկի օրենսդրական ակտ, որը որ կայացնում է իր ներպետական օրենքներով եւ հաստատում է, հա, ինչ որ օրենք, բնականաբար իր ազդեցությունը թողնում է, դա կարող է դիտարկել Ադրբեջան Հանրապետությունը որպես մոտիվ, որով կարող է այսպես ասած փչացնել հարաբերությունները տվյալ դեպքում Բելգիայի իշխանությունների հետ, բայց ես կարծում եմ, որ դիվանագիտական բոլոր հնարքները կգործադրվեն, որպեսզի դա այսպես ասած կամ ներգրավվի որպես լակմուսի թուղթ կամ չօգտագործվի կամ ընդամենը դա թղթի վրա գրված օրենք լինի, որը որ որևիցե կիրառելիություն չի ունենա եւ չի ազդի հարաբերությունների վրա։ Անկախ ամեն ինչից ես միշտ ողջունում եմ նման նախաձեռնությունները եւ որ այդ նախաձեռնությունները օրենքի ուժեր ստանում, բայց ես միշտ ուզում եմ տեսնել դրանց կիրառելիությունը, թե նման պետությունները երբ որ որոշումներ են կայացնում, դա ինչպեսի ազդեցություն է թողնում տվյալ դեպքում եւ հարաբերությունների վրա եւ որպես պարտադրող ինչ որ սպասշապի կամ որպես օրենքի ուժ, որը որ կարող է անադառնալ ինչ որ գործառույթ կիրառելով։ Այս դեպքում մենք բազմիցս տեսել ենք, որ բացի Բելգիայից մի շարք երկրներ նման օրենսդրական ակտեր ընդունել են իրենց ներքին օրենսդրությամբ, բայց կիրառելիության տեսանկյունից այո, դա որևիցե կերպ չի ազդել իրենց եւ Ադրբեջանի հետ ունեցած հարաբերություններում։ Մանավանդ եթե դիտարկում ենք, որ դա տնտեսական գործոնի տեսանկյունից կարող է բերել նրան, որ տնտեսությունը դուժի դրա արդյունքում, լավ, եթե քաղաքական հարաբերությունները չեն վատանում, այդ գոնե տնտեսական հարաբերությունների վրա է դա անդրադառնում, ես անկեղծացած չեմ տեսել որևիցե դրվակ, որտեղ որ Ադրբեջանի հետ այնպիսի հարաբերությունները վատարացման տարբին, որի արդյունքում կամ մտնի հարաբերությունները փակուղի, առավելևս տնտեսական գործոնը արհամարվի։ Այս կտրվածքով համարում եմ, որ նրանք ընդհանրապես ներպետական օրենքներ են, որոնք որ դրվում են գործադրության մեջ, բայց դա մեծ հաշվով չի խանգարում իրենց դիվանագիտական հարաբերությունները պահպանել Ադրբեջանի հետ։ Որոշակի դժգոհություններ բնականաբար դիվանագիտական խողովակներով զգացնել կտան ադրբեջանական իշխանությունները, բայց կսահմանափակվեն այդքանով, ինչպես Ֆրանսիայի խորհրդարանը բանաձև ընդունեց, եւ մենք սպասում ենք, որ պատժամիջոցների տեսքային կստանա, բայց այնուհանդերձ պատժամիջոցներ չեն կիրառվում։ Այսինքն այս ամենի հիմնական նպատակը, եթե պետք է դրվի նրանով, որ որպես պաչիչ գործողություն գոնե մինիմում պատժամիջոցներ կիրառվեն Ադրբեջանի Հանրապետության դեմ, դա չի կիրառվում։ Փորձը ցույց է տվել եւ փաստերն արձանագրում են, որ նմանատիպ օրենսդրությունները ներպետական հաստատված որևիցե հարաբերություններում, բացի ուղղակի որոշակի դժգոհություն առաջացնելուց, ավելին չեն առաջացնում։